Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկման է դրված Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրության հարցը և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը առաջադրել է Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու որպես Վահագն Խաչատուրյանին. Պարոն Խաչատուրյան, ուզում եմ նախ ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ձեր թեկնածությունը, ուզում եմ ասել, որ տպավորված եմ ձեր ելույթով, տպավորված և բավարարված եմ նաև հարց ու պատասխանի ժամանակ ձեր կողմից հնչեցրած դիրքորոշումներով և մտքերով, և կասկած չունեմ, որ դուք կընտրվեք, և նաև կասկած չունեմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակում դուք կգործեք բացառապես իշխան Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր շատ խոսվեց նախագահի ինստիտուտի, նրա գործառույթների և լիազորությունների մասին, սակայն որպիսի ավելի հստակ պատկերացնենք ցույն գործընթացի քաղաքական նշանակությունը, պետք է ընդամենը ընթերցենք 123-րդ հոդվածի միայն առաջին կետը, այն է Հանրապետության նախագահը պետության գլուխն է։ Եվ ահա այս հարցի քննարկումը ազգային ժողովում տեղի է ունենում ընդդիմադիր երկու խմբակցությունների բացակայության պայմաններում, ասել է, թե ազգային ժողովի 1/3 բացակայության պայմաններում։ Եվ սա, սիրելի հայրենակիցներ, այլևս ազգային ժողովի ընդդիմության ձեռագիրն է, կարելի ասել, որովհետև փորձը ցույց է տալիս և մասնավորապես վերջին շրջանում բոլոր քաղաքական կարևորագույն նշանակություն ունեցող գործընթացներից ընդդիմադիրները ըստ էության խուսափում են, չեն մասնակցում, լքում են դահլիճը և լքում են քննարկման հարթակները և որևէ մասնակցություն չեն ունենում։ Սա, սիրելի հայրենակիցներ, կարծում եմ առաջին հերթին վիրավորական և առհամարական վերաբերմունք է Հայաստանի Հանրապետության ժողովրդի և Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից վստահված այս ուժերին ԿՎ-ի նկատմամբ, սա ըստ էության մսխում է այդ մանդատի և այդ ԿՎ-ի, և ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները համապատասխան վերաբերմունքը ցույց կտան սույն քաղաքական ուժերի և միավորներին, և ինչպես որ վերջիններս բոլոր կարևորագույն քննարկումները լքում են, վստահ եմ, որ նույն միասնականությամբ և համախմբվածությամբ վերջիններս կլքեն Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը։ Պարոն Խաչատրյան, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ և մաղթում եմ հաջողություն։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօրվա ազգային ժողովի նիստը սկսվեց գլխադասային հանձնաժողովների կողմից բացասական եզրակացություն ստացած նախագծերի քննարկումով, որոնցից անխտիր յուրաքանչյուրին հետևեցին ընդդիմադիր մեր գործընկերների կողմից վարման կարգով ելույթներ, որոնք վարման կարգի հետ որևէ կապ չունեին։ Այն բանից հետո, երբ նիստը վարողը հստակ ընթերցեց կանոնադրությամբ և կանոնակարգ օրենքով սահմանված բոլոր այն կետերը, որոնցով որ վարման կարգով կարելի է խոսք ուզել, դրան հաջորդեց Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի կողմից ևս մի վարման կարգով խոսք, որը կրկին որևէ կապ չուներ վարման կարգի հետ, այնուամենայնիվ, որպեսի ֆորմալ մասը պահվեր, պարոն Մինասյանը խնդրեց 20 րոպե ընդմիջում, պարոն Մինասյան, կարծում եմ այս հնարքները որևէ կերպ չեն աջակցում ազգային ժողովի աշխատանքները և չեն դյուրացնում դրանք, կարծում եմ այս գործելակերպից կարելի հրաժարվել, իսկ այժմ ըստ բովանդակության մեր գործընկերները հիմնականում
խնդիրը ին բարձրացնում տվյալ իրենց կողմից առաջարկվող նախագծերը ազգային ժողովի լիագումար նիստերում չքննարկելու հետ կապված եւ հարգելի գործընկերներ ես այստեղ տրամաբանությունը չեմ հասկանում այսինքն մենք գլխադասային հանձնաժողովներում բաց նիստերի ժամանակ որոնք ուղիղ եթերով հեռարձակվում են Երկար քննարկումներ ենք ունենում, բովանդակային, բոլոր մանրամասները քննարկվում են, բոլոր կարծիքները հնչում են, ամենասուր կարծիքները հնչում են, եւ այստեղ որևէ սահմանափակում դուք չունեք։ Ըստ այդմ հարց է առաջանում, ինչն է խնդիրը իրականության մեջ եւ ինչով է պայմանավորված ազգային ժողովի լիագումար նիստերում այդ հարցերը քննարկելու հետ կապված ձեր սկզբունքային այս դիրքորոշումը։ Սա ազգային ժողովի կառնակարգ օրենքով սահմանված ընթացակարգ է եւ եթե դուք խնդիր ունեք դրա հետ կապված առաջարկում եմ գործընթաց սկսեք որպեսզի այս դրույթը փոխվի եւ որևէ հնարավորություն չլինի առհասարակ մերժելու որևէ նախագիծ գլխադասային հանձնաժողովներում եւ բոլոր նախագծերը այսու հետ քննարկվեն լիագումար նիստերի ձևաչափով իսկ ձեզ խորհուրդ ուղղակի ես ենթադրում եմ որ իրական նպատակը նրանում է որպեսի առավել հանրային արձագանք ստանան այս նախագծերը դուք կարող եք օգտվել Facebook-ի եւ այլ նմանատիպ գործիքների միջոցով եւ հնարավորինս շատ տարածել այն նիստերը որոնք որ ուղիղ եթերով հեռարձակվում են եւ թերևս կհասնեք այն տարածվածությանը որին որ ձգտում եք շնորհակալություն Ասել եմ, որ շատ դաժան բան է, սա իսկապես դաժան բան է, ուղղակի դեռ տաք են մարդիկ, չեն ընկալում, ու ամեն մի վատ բանը լինելուց, ես սա տրամադրում եմ, ասում եմ վատ է լինելու, որ մարդիկ հասկանան, ընկալեն և քայլեր ձեռնարկեն, թե որ քայլը կլինի, դա արդեն իրեն գիտեն, ու մարդիկ երզարկում են մեր հայերի մասին է խոսքը, և Ռուսաստանում, և Ուկրաինայում ապրում են շատ քանակով, մեծ քանակով հայեր, Մանավանդ Ռուսաստանում։ Ես շատ լավ հասկանում եմ, եթե վիճակը վատանում է Ռուսաստանում, վիճակը վատանում է մեր հայերի մոտ։ Ու ես դա չեմ ցանկանում։ Նույնը Ուկրաինայում, երբ որ կրակում են Ուկրաինայի վրա, այնտեղ հայերը կան, հասկանում եք։ Ես չեմ ուզում, որ իմ հայերը այնտեղ վնասվեն կամ ինչ-որ վատ բան լինի։ Ընդհանրապես ժողովուրդը չեմ ուզում, ինչ ազգություն ուզում ալինի, որ վատ բան լինի։ Երբ որ երեք գիշեր Swift-ը փակեցին Եվրոպայից, դա բանկերի փոխացման է, փողերի բաննա, ոչ թե ինդիվիդուալ մակարդակի, դա այդքան կարևոր չի, մեծ կամպանյաները իրար հետ փոխանակումը գումարի, անում են Swift-ով, ոմանք գրեցին պրոբլեմ չի, Ռուսաստանը իր սիստեմը ունի, հա, բայց Ռուսաստանը իր սիստեմը ունի, իրար մեջ ասենք Սին Պետերբուրգը Մոսկվայի հետ ասենք առևտուր կանի, կհասկացան, բայց հետո, բա աշխարհի հետ ո՞նց է անելու, Հասկանալա պետ ժողովուրդ ջան, որ սրանք ֆինանսական աշխարհում շատ ուժեղ հարվածներ են եւ սրա մասին էլ եմ խոսացել, որ պատերազմը ներկադրությամբ, նույնիսկ երկրորդ համաշխարհայինի ժամանակ պատերազմը սկսեց էկոնոմիկայի պատճառով։ Եթե ուզում ես ոչնչացնես ինչ-որ երկիր, ոչնչացնես